Ադրբեջանի նախագահը գրել է, թե բացահայտ դժգոհություն է հայտնել Ռուսաստանից։ Թուրքական CNN-ի հետ հարցազրույցում Իլհամ Ալիևը հայտարարել է, որ իրենց անհանգստացնում է այն, որ Ռուսաստանը զինում է իր մերձավոր դաշնակից Հայաստանին։ Ալիևին մասնավորապես մտահոգել է Ռուսաստանի Դաշնության պաշտպանության նախարարի այն հայտարարությունը, Որ Հայաստանին ռուսական սպառազինության մատակարարման գործընթացը սկսված է։ Սա պատնություն մեջ չտեսնված պատկեր է, երբ ապարտված ղեկավարությունը կրկին ստանում է ժողովրդի զայները։ Այդ դեպքում իհարկե Հայաստանի զինվելը ոչ մի դրամաբանության մեջ չի տեղավորվում։ Ալիևը դժգոհություն է հայտնել նաև ռուս խաղաղապահներից, ասել է թե ռուսական խաղաղապահ ուժերի վերահսկողության տակ գտնվող տարածքներ չեն կարող զենք ու զինվորականներ ուղարկվել Հայաստանից նա չի մոռացել հիշեցնել որ իրենք հետևում են լաչինի միջանցքի շարժը ասել է որ հուլիսի 11-ից օգոստոսի 8-ը մոտ 5000 մարտ ստեփանակերտից մեկնել է հայաստան եւ չի վերադարձել այսինքն այնտեղից դուրս է եկել 20000 մարտ իսկ մուտք է գործել 15000 մարտ իհարկե դրան պետք է վերջ դրվի որովհետեւ ոչ մի դրամոբանա կամ բացատրություն սրան չկա ինչը հայաստանը պատրաստվում է նոր patriotism-ի եթե այդպես է ապա մենք կողարկելիч միջոցներ կձեռնարկենք ես դա ասել եմ ուզում եմ եւս մեկ անգամ ասել եթե հայկական ֆաշիզմը կրկին փորձի գլուխ բարձրացնել ապա մենք եւս մեկ անգամ գլուխ ենք գլուխ ենք կոտրելու Ադրբեջանի ռեկավարի այս հայտարարությունը հաջորդել է ռուսաստանի պաշտպանության նախարարության հաղորդագրությունն այն մասին որ 2020 թվականի նոեմբերին ռուսաստանի խաղաղապահ զորախմբի զինծառայողներ նապահովել են լաչինի միջանցքով ավելի քան 58000 ավտոմեքենայ եւ մոտ 210.000 մարդու տեղաշարժի անվտանգությունը դեպի Լեռնային Ղարաբաղ եւ Հակառակ ուղությամբ Ռուսաստանի ռազմական գերատեսչության հաղորդագրության մեջ նաեւ նշվում է որ անցագետով օրական անցնում է մոտ 200 տրանսպորտային միջոց։ Սա փաստացի պաշտոնական Մոսկվայի պատասխանն է Ալիևին։ Թուրքական CNN-ի տված հարցազրույցում Ադրբեջանի ղեկավարը նաև անպատասխանատու է անվանել Հայաստանի Հանրապետության պաշտոնական նորանշանակ նախարարի հայտարարությունը, ավելին այն համարելով սպառնալիք Ադրբեջանի հասցեին։ Օրեր առաջ նախարար Արշակ Կարապետյանը հրաམ་այել էր անմիջապես գրակ բացել եւ ցանկացած միջոցով ոչնչացնել Ադրբեջանցի այն զինվորականերին, որոնք կփորձեն հատել Հայաստանի Հանրապետության սահմանը։ Այսինքն Հավանաբար երկրորդ Ղարաբաղյան պատերազմը դեռ բոլորի համար դաս չի դարձել, եթե այդպես է, ապա մենք պատրաստ ենք կրկին դաս տալ։ Ալիևի այս հայտարարություններին հաջորդել է ադրբեջանական զինված ուժերի հերթական սադրանքը՝ հայ-ադրբեջանական սահմանի Սյունիքի մարզի, մասնավորապես՝ վլճի հատվածում։ Հայ դիրքապահների հակազդող գործողություններից հետո թշնամին հետ է շպրտվել ելման դիրքեր։ Ցավալված փոխհրաձուկության հետևանքով ադրբեջանական կողմից կա առնվազն 1 զոհ։ Հայկական կողմից այս հատվածում դուժածներ չկան, սակայն հակառակորդի սադրանքների հետևանքով 1 զոհ ունեն հայ-ադրբեջանական սահմանի Նախիջևանի ուղությամբ ierosխի հատվածում։ Թշնամու դիպուկահարի գրակոցից ավակ ընդհասཔ་հ զոհվել։